Հենց նոր խոսացի իմ լավ ընկերոջ գնդապետ Կարեն Ջալավյանի հետ, ինչ որ մի տեսանյութ է երկնագույն մի ոչնչություն տարածել, fake, սուտ, հորինված պատմություն, ինչ որ լաքած փայլուն կոշիկներով սոված զինվորի մասին, ինչ որ մի քացիկ կողքից, ասենք, ոչ մի բան ցույց չտալով, կոշիկները ցույց տալով, ինչ որ հեքիաթ է պատմում։ 40 հատ կարամ 15 րոպեում տենց վիդեո նկարեմ։ Հենց մեր բակում։ Էդի չի կարևորը։ Ես չեմ կարող տեսնել, ես բլոկ եղած եմ բոլոր երկնագույն պոռնիկի ծնունդների մոտ, բայց Ջալավյանը մի լավ բան ասեց, քյոխը մեր։ Ասեց, եթե այդ Ռոմուհու նման երկնագույնները երբևէ իմ մասին լավ բան գրեն, այն ժամանակ ամոթ ինձ, այն ժամանակ ես անհանգստանալու տեղ պետք է ունենամ։ Դրան նմանները եթե վատ բան են գրում, նշանակում է ես ճիշտ ուղու վրա եմ։ Էնպես որ ով որ նման հերյուրանքներին եւ այլն, եւ գիտեք ինչ, ես առաջարկում եմ, որ հերիք եղավ, բոլ եղավ, նման պոռնիկի ծնունդներին պետք է իրանց տեղը ցույց տալ։ Ես առաջարկում եմ, որ իմ ընկեր Ջալավյանը զրպարտության համար հաղորդակցություն տա, եւ ետ խնդրում եմ իմ փաստաբան ընկերներից մեկն ու մեկը զբաղվեք այդ պոռնիկի ծնունդով, առանց այն էլ, տեսեք ինչեր են խոսացել մեր գնդապետի մասին, միլիոններ ա աշխատել էս արենը, այդ մարդը տուն չունի։ Իր 3-4 երեխաների, իր ընտանիքի հետ վարձով գյուղում ա մնում։ Տուն չունի։ Բայց այդ միլիոնները ուր ա գնացել։ Մի հատ կվարտիրա էլ չի առել այդ մարդը էս ընթացքում։ Էդ չի կարևոր, մենք ապացուցելու բան չկա։ Ուղղակի իրանք գիտեն, որ մենք գիտենք, որ իրանք գիտեն, որ մենք գիտենք։ Այո, վախենում են Կարեն Ջալավյան գնդապետից։ Այո, վախենում են, որ այդ մարդը սուտ խոսալ չգիտի եւ իրականությունն է ասում, թե ով ինչ է արել, երբ է արել, ոնց է արել։ Ու կգա ժամանակը, որ Կարեն Ջալավյանի նման տղերքի ցուցմունքներով, որից շատ ես ունեմ, շատ ես ունեմ, բոլոր դավաճան, սրիկա, դավադիր, թրքահաճո պոռնիկի ծնունդները կանգնելու են դատաստանի առաջ։ Իսկ նման ոչնչությունները, եթե իմ մասին, նրա մասին, ում մասին, ես միանում եմ իմ ընկերոջ Քյոխի ասածին, եթե իմ մասին կամ իրա մասին վատ բան են խոսում նման այլասերված պոռնիկի ծնունդները, ապա դա լավ է, վատ չի։ Ամաչենք, վազ գանք այն ժամանակ, երբ դա եւ դրա նման շատերը կան, բոլորին էլ հատատ գիտեք, դա եւ դրա նմանները Քյոխի նման տղեքի մասին հանկարծ լավ բան խոսան, այդ ժամանակ մտածելու տեղ պետք է ունենանք։ Այդքան բան, անցավ մնաք, իզուր են մեր իսկական հայերին էլ, իզուր էլ մի խառնվեք, ինձ էլ են ուղարկել, նայ ինչը չի բացում, ես այդ նման պոռնիկների մոտ ես վաղուց եմ անջատվեց, կներեք։ Մի խոսքով, այդքանը, անցավ մնացեք։ Քանի դեռ մեր մասին, իմ ընկերների, լավ մարդկանց, լավ իսկական հայերի մասին նման պոռնկաբարոները վատ բան են խոսում, անհանգստանալու բան չկա։ Լավ եղեք։